Սեպտեմբերի 18-ին համայնքային ոստիկանության Վաղարշապատի բաժնում ստացվել էր օպերատիվ տեղեկություն, որ մայրաքաղաքի բնակիչ երկու տղամարդ Էջմիածին քաղաքում գտնվող խանութներից կատարել են գողություններ։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ նրանք սեպտեմբերի 10-ին գնումներ կատարելու պատրվակով մտել են Էջմիածնի Սոս Մանուկյան փողոցում գտնվող սուպերմարկետ և հափշտակել մոտ 150 հազար դրամի ապրանք։ Իսկ այս դեպքից էլ րոպեներ անց տղամարդիկ մտել էին արդեն Էջմիածնի Բաղրամյան փողոցի սուպերմարկետ և նույն կերպ հափշտակել 50 հազար դրամի ապրանք։ Սեպտեմբերի 18-ին ժամը 8:30-ին երևանցի 47-ամյա տղամարդը ձերբակալվեց Նորքի իր տանը, իսկ Նոր Նորքի բնակիչ 45-ամյա տղամարդը ժամը 9:25-ին մայրաքաղաքի Գարեգին Նժդեհի փողոցում։ Կազմված փաստաթղթերի հետ երկուսն էլ ներկայացվեցին Վաղարշապատի քննչական բաժին, նախաձեռնվեց քրեական վարույթ։ Հետագա միջոցառումներով բացահայտվեցին նաև նրանց կատարած այլ հափշտակություններ, դարձյալ Էջմիածնում։ Մասնավորապես հափշտակել էին մի քանի հարյուր հազար դրամի էլեկտրական գործիքներ ու դետալներ։ Երկուսն էլ տեղափոխվել են ձերբակալվածների պահման վայր։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։